Պատմեք ձեր մասին եւ ասացեք, թե կապը լեռների հետ, արշավների գնալը երբ այն սկսվեց, ինչու եւ ինչպես։ Հետաքրքիր հարց է, որովհետև եթե մտածենք լեռներ սիրելու, դա նոր հասունացող տարիքի սեր էր, որ երկրաբանությունը շատ ձգում էր։ Բայց դե բնականաբար, եթե ես հիմա 64 տարեկան եմ, այն ժամանակ իմ հայրիկը այն ժամանակ խստիվ դեմ էր դրան, թե ինչ հիմար ցանկություն աղջկա համար։ Լեռնել բարձրանալը։ Հա, երկրաբանություն, լեռներ, որ պետք է գնաս գիշերակացով խարույկներ վառենք, նստեք կողքը տաքանաք, դա ինչ կնոջ աշխատանք է եւ այլն, բնականաբար մեջդ խեղդում ես այդ ցանկությունը։ Իսկ երբ որ արդեն մեծանում, տարիքը, քո կյանքը փոխվում է, քո ընտանիքի անդամների ամեն ինչի հետ կապված։ Երբ որ փոքրիկ թոռնիկս էլ գնաց մանկապարտեզ, արդեն հաճախեց, ես այդ պահին զգացի, որ ես ազատ եմ, ես կարող եմ անել այն, ինչ ուզում եմ։ Միշտ մտածել եմ աշխատելու մասին, որովհետև առաջի հղիանալու օրվանից հետո չեմ աշխատել մինչև երևի հիմա վերջերս։ Ու մտածեցի, քանի որ մասնագիտությամբ բիոքիմիկ եմ, ավելի հարազատ էր ու ավելի մասնագիտությանը մոտ կոսմետիկական միջոցների արտադրություն հիմնել։ Բայց թոռնիկներս այնքան շատ են ժամանակս տանում, որ ստացվում է, որ ես արտադրում եմ, պատրաստում եմ միայն իմ ընկերների ու աղջիկներիս համար, իմ ընկերուհիների տենց։ Ու ամենակարևոր բանը, երբ որ հոգիդ թռնում է, դու ազատ ես, գիտես, արդեն ժամանակ ունես, իրանք երեխեքը մեծացել են ու դու պետք է իրանց ազատ թողնես։ Ու զգացի, որ իմ երկրաբանությունն է ուղեղից գալիս ու ես իմ հին երազանքը Մասիսի, Մասիսը դե բնականաբար անհնար բան է, գուցե Արագած փորձենք բարձրանալ։ Ու երբ որ առաջարկեցի, ինձ ասեցին, որ Արևի Գևորգը կազմակերպում է Մասիս գնալու տարբերակ։ Դա սենց երազանքի նման մի բան էր։ Վատը նա էր, որ ես արդեն 54 տարեկան էի այդ ժամանակ։ Ես մտածեցի, նույնիսկ չմտածեցի, որ ես դա չեմ կարողանալու անել։ Իմ համար այն, որ Մասիսը երազանք էր, անհաս փառքի ճամփա, անհաս Մասիս Արարատը, հնարավոր է, որ ես ոտք կդնեմ, դա նենց մի էներգիա տվեց, որ ընկերուհուս հետ որոշեցինք, դիմեցինք, գնացինք իր հետ փորձնական վերելքի։ Իսկ ես շատ վաղուց լեռներ չէի բարձրացել ու արա լեռ էինք բարձրանում։ Ընկերուհիս է քաշով մի քիչ ավելին է, իր համար մի քիչ ավելի բարդ էր։ Հա, արդեն հիմա ես գիտեմ այն ժամանակ ուր էինք հասել։ Արալեռը 4 գագաթներ ունի, 4-ն է տարբեր, իհարկե ես իմ արտիմետրով եմ չափում, գիտեմ, այնտեղ մետաղյա դրոշ կա, դա է ամենաբարձր գագաթը։ Փաստորեն մենք համարյա գագաթ էինք հասել, մի քիչ էր մնացել, ընկերուհիս հեռվում ոտքը ոլորեց, մի խոսքով մենք չկարողացանք բարձրանալ Արայի գագաթ։ Դա առաջին փորձն էր։ Դա առաջի փորձն էր 54 տարեկանում։ Հետո այդ խմբի ղեկավարը, որ Գևորգը, ասեց, եթե մարզվեք, դուք կկարողանաք, ցավոք ձեր ընկերուհին քիչ հավանական է, չի կարողանա։ Ու դա իմ համար ոնց որ դավաճանություն էր ընկերուհուս, որ ես պետք է գնամ, բայց ցանկություն այնքան մեծ էր, իրան խնդրեցի, ասացի, Երազիկ ընկերուհուս անունը, ասացի, եր, կարամ ես մենակս փորձեմ բարձրանալ։ Դե ինքն է, բնականաբար ինքն է իմ նման հայրենասեր Մասիս, ասաց, կար եթե բարձրանաս, նույնն է, որ ես եմ բարձրացել, ու սկսեցի մարզվել։ Տենց։ Փաստորեն մոտ 10 տարի արդեն։ Հա, 11-րդ տարին արդեն։ Նայեք, հաջորդ տարին արդեն այդ 13 թիվն էր, 14-ին ես անընդհատ ամեն օր Կասկադ էի բարձրանում, իջնում, բարձրանում, իջնում, վերջի անգամը 10 անգամ եմ բարձրացել, իջել ու ստացվեց, ճիշտ է, ես պարզեցի բարձր գոտում, պարզեցի, որ իմ մոտ կա լեռնային հիվանդություն, թթվածնի պակասը շատ ծանր եմ տանում, բայց իմ նպատակը նենց էր, որ ես ասեցի, եթե մահանամ է, Արարատի վրա եմ մահանալու, բայց թե փառք Աստծո։ Բայց հիմա եթերում եք արդեն։ Արարատ բարձրանալու համար ստուգում պետք է անցնես գոնե 3 լեռ, առաջնորդը պետք է քո բարձրանալը տեսնի, կարողանում ես թե չէ, ու դրանցից մեկը Արայի լեռն է սովորաբար, երկրորդը Աժդահակը, մյուսը Արագածը, Արագածը անպայման գիշերակացով, որ 3000 պլյուսում պետք է ակլիմատիզացիա անցնել, որը մի ամսվա ընթացքում պահպանում է թթվածնի քիչ քանակությամբ դեպքում երկար գիշերելը եւ այլն։ Պատկերացրեք, ասենք ես արդեն այդ 55 տարեկան էի, հեռախոսները չի բռնում, ու աղջիկս, երեխեքս, որոնք արդեն խանդով էին նայում, ասում էին, այսինքն Արարատը մեզնից շատ է սիրում, որ պատրաստ ես դու այնտեղ մնալու, մենակ թե գնաս, տենց կատակներ էին անում, ինձ ինչը ծիծաղեցրեց, գիշերը դե առաջի անգամ էր գիշերակաց Ակնալիճը 3000 պլյուս է ու ցուրտ։ Բարձրանում ենք արդեն առավոտ Աժդահակ, մի բարձրության վրա արդեն հեռախոսներ բռնեց, որ չկարդացի, ուշքից գնացել ենք ամբողջ խումբը, իմ չարաճճի մայրիկ դու ուր ես կորել, որ թփի տակ, որ անտառում, սենց բառերս, բոլորը ուշաթափվել էին էլի, իմ համար սկզբից բան էր, սկզբից ես որ գնացել եմ, ես չէի մտածում, որ ես մեծ տարիքի եմ, ինչ որ դա նորմալ, նորմայից դուրս է կամ ընդունված կարգերից։ Ես հետո նկատեցի, որ խմբում համարյա բոլորը երիտասարդ են։ Գիտեք ինչ, մարդը ինքը պետք է զգա իր տարիքը։ Բացի հայելուց ու իմ անձնագրի տվյալներից, ես ոչ մի բանով չեմ կարողանում զգալ, ես 30 եմ, 20 եմ, թե 60 եմ։ Ես իրոք հայելին եթե չլինի ու անձնագիրը չլինի, ես դա չեմ հիշի այդ մասին, որտեվ համարյա բան չի փոխվում։ Փոխվում է մենակ մարդկանց վերաբերմունքը, որ կարող է ասեն, դե մեծ տարիքի է, ես ինչ, ու ես ուզում եմ նայեմ այդ մեծ տարիքի հետ ես էի, իրանք կարող են ինձ նկատի ունեն ու հիշում եմ, որ հա, իրանք ճիշտ են ասում, այդ թվերը բռնում է, բայց դա ճիշտ արտահայտություն չի։ Եթե դու դա չես զգում, ուրեմն ճիշտ արտահայտություն չի։ Նու Աժդահակը բարձրացանք, իջնելը շատ դժվար էր, որտեվ իջնում է շատ երկար, մինչև գյուղ ես հասնում, բայց ես գիտեի, որ ես քննություն եմ տալու, ու որ հասանք, Գևորգը ներքևում էր սպասում, Գևորգը ոնց որ չեկավ, մեզ Մարտին Թաթոցի չբարձրացրել։ Հենց հասանք, ասեց, ոնց էր, ասեցի, շատ լավ։ Ինքը սենց ճշմած նայեց, ասեց, դուք հաստատ կբարձրանաք Արարատ, եթե ես գիտեմ, որ դա շատ լավ չէր կարող լինել, դա բարդ էր, եթե դուք չեք նվնվում, ուրեմն ես ձեզ կտանեմ հաստատ։ Ու արագացն է, դե գնացինք, ճիշտ է, այդ ընթացքում այնքան որ ասել են, ես արդեն մտածում եմ, կարող է ես իրոք չկարողանամ, կարող է չգիտեմ ինչ, գնացի էնդոկրինոլոգի մոտ, տախիկարդիա հաճախ եմ ունեցել, միշտ եմ ունեցել, ասեցի, կարող է դա խանգարի եւ այլն եւ այլն, դեղեր նշանակեց, դեղը խմեցի, զանգեցի, ասեցի, այդ ես եթե սազ չուզենայի գնալ, ես ձեր մոտ չէի էլ գա, ես չէի էլ պարզի, որ ես Վանաձև գեղձի խնդիր ունեմ։ Ախր ինչ դեղ եք նշանակել, որ ես դժվարանում եմ Կասկադ բարձրանալ, ինչի մասին Արարատ, էս ինչ նշանակեցիք։ Բա չէ, եթե արդեն խմել եք, վտանգավոր է, դադարեցնել է պետք է շարունակեք։ Հիմա էլ չգիտեմ ինչ դեղ խմեք, ես ասացի, հոպ, ես չեմ խմում ոչ մի դեղ, իմ օրգանիզմը ինձ կենթարկվի, ես ոչ մի դեղը չեմ խմելու, ոչ մի դեղ չեմ խմել, ու ինչն էր փոփոխությունը։ Այդ անալիզի արդյունքները մինչև այդ, ես հիշում եմ լաբորանտի արտահայտությունը, որ բերեց, ասեց, կներեք, ես կրկնակի եմ առել, բայց տվյալները էսա շատ բարձր թիվ էր, որ հիմա չեմ հիշի, կարող է պետք է նորմալ լիներ, ասենք մինչև 1.6 կամ ինչ որ այտենց մի բան, իմ մոտ 15 էր։ Ինքը ներողություն էր խնդրում, ես դուրս եկա, ես կարող եմ մեռնում եմ, ես չգիտեմ, այդ Այդ մինչև Արարատը։ Հա, այդ մինչև Արարատը։ Արարատից հետո երև 2 տարի հետո ես անալիզներ եմ տվել, ամեն տարի դրանք իջե հիմա նորմայի մեջ են արդեն։ Անկեղծ ասեմ, ինձ սերն ա տանում լեռներ, բայց արդյունքը շատ տարբեր է։ Ինքնագնահատականը դա բարձրանում, համարձակությունը, կայացած լինելը,